Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Համար ինվալիդին է դեղ չկա։ Ես կայլասկով չեմ կարում, մենակ անցնեմ, այդամ քաղաքի են կումը։ Ոնց ընենց, ոնց ընենց։ Ոստիկանական պատնիշ, արդիլա պատնիշ ներադրած, ստեղ արողա կարկա։ Ոնց անցնեմ, կարքը ինձի բացատրի, կարքը, խի, որ որ, ապեր որ որ ենքով դու ինձի չես թողում, ես կանամ իմ տեղաշարժս, որ տե ուզեմ մեթամ։ Դուք եք պարոն մայոր, ես էլ զինվորական սպայ եմ, օրենքից քիչ չէ շատ լավ եմ հասկանում։ Բախի չեք թողում, ընդեղից խնդրելու պտի կամ որ թողեք։ Երբ որ ծառայց ունեք իրականաստում ձեր հենակետում, որ գարստին թողնում էիք անստում էիք։ Հենակետում եթե համապատասխան մարդը գալի թողում եմ։ Իմ հենակետը գիտես ո՞րն է։ Մի րոպե, պարոն մայոր։ Հենակետը գիտեք ո՞րն է։ Հենակետը իմ խրամատն է, ոչ թե ռեշոտկա պայելը։ Ձերները փիչացրա։ Ձերները չխոսակ։ Ես ձեր հետ խոսալու չունեմ, խնդրում եմ ենքում գնացեք։ Ուզում եմ, բայց այն ժողովուրդը ո՞նց անցնելու։ Չի կարող։ Հա, մենակ չի կարող։ Ո՞նց չի կարող, ո՞նց է։ Ձեր մայոր, նստածան։ Մայոր։ Դու вообще, ձեր հետ ո՞նց խոսամ ես։ Կարո՞ղ է հետս 50 հոգի մարդ եմ տանը, որ ցույց եք տալու։ Ասեմ չի լինի, արգելի։ Չի լինի, չի լինի, այս բանը չի լինի։ Մի քանի ժամից կարող է։ Չի լինի, չկա այս բան։ Կա կարգ, կա օրենք։ Ձեզ էլ բացատրում եմ օրենքն ու կարգը։ Որը բացատրել։ Ես բացատրում եմ օրենքը եւ կարգը։ Օրենքի է Հայաստանը դավաճան։ Չթունեմ ինձ հարցեր մի։ Նիկոլի քոնի։ Ինձ դայնս էլ էստես մեզ հարց մի դու։ Արգելիս կարող եք ուրիշտեղ կանգնել, ոչ մեկ ձեզ չի ասում։ Ուզում եմ ասեմ, ես պիտի հետ եթամ այնյանով։ Այսօր չի կարելի։ Ինչ մի է, չեք կարա, չեք կարա։ Դե կարող է օրենքի մեջ գրածը պիտի ասեք, չեք կարա, չեք կարա։ Քես կոպիտ խոսում, մայոր։ Կոպիտ չեմ խոսում։ Հա, թանկիստ։ Բայց ինձ ձևս խոսում։ Անի անգամ ձեզ ասում։ Քեզանից ված կարամ խոսամ, իմացի, հա։ Ասում եմ։ Խնդրում եմ։ Քեզանից ված կխոսամ։ Խնդրում եմ, քեզ բայ կորեկտ։ Կորեկտ դու, ես ի՞նչ, որ եկել եմ ոնց խնդրում եմ կորեկտ, չի՞։ Կորեկտ, չի՞։ Այս բան չենք, երկու ժամ հետո կթողեմ կասնես։ Երկու ժամ հետո։ Այսինքն, դավաճանը որ դու, նայեք դուքով եմ ես քեզ դիմում։ Ես էլ եմ ձեզ դուք։ Զենը չբարձնես իմ հետ խոսալուց, չափերը ճանաչի, մայր։ Երբ որ դուք ձեր չափերը ճանաչի, մի րոպե դու մի խոսա։ Դուք ձեր չափերը ճանաչի, ես խոսում կողի։ Ասում եմ ինչ մի չափերը ճանաչի։ Արգելի, ձեր կարգավիճակը ինչի՞ տալա բարձում եք խոսակ։ Երեք անգամ ասում եք, ձերը չբարձրես, արա լսում ես։ Չի կարելի նո։ Ձերը չբարձրես։ Չի կարելի։ Այդպես դուքով խոսա։ Այդպես նորմալ։ Դուքով այդպես կարո։ Այդպես նորմալ։ Այդպես դուքով խոսա։ Դեմա գնա։ Արա։ Լսի, մայր, դա։ Հեսա այսօր գնացի քո նմաններին, գիտես ինչքան եմ տեսել ես, արա։ Այդ ворը դել թուրքերին դեմ դուր, ոչ թե հային, արա։